Այ տղա, քո ինչ գործնա, ինչ սենյակ կա։ Հո հետախույս չես ես մարդկանց տանը։ Ընդեղ մի հատ հիվանդ մարդ հապարգած։ Լեռնիկի ամուսինն է։ Չէ, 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 լրիվ անծանոթ օտար մարդ է։ Ոնց անծանոթ օտար։ Հա, հենց տենց, անծանոթ օտար մարդ է։ Ուրեմն ճանապարհին գիշերը մեքենան խփել, գցել այս մարդուն ու փախել։ Հետո պատահական մի հատ ուրիշ երազ մեքենա է եկել, վարորդը սրան վերցրել, դրել ավտոյի մեջ, ճամփեզրից ակտեր էլի, բերել է գյուղամեջ ու ասել է, աղբեր ջան, արի իջի, շարից, փորձանքից հեռու, գնա մեկի տուն մտի, թող քեզ տիրություն անեմ։ Այս մարդն էլ պատահական լեռնիկ ենց ես այգին ամտել, բայց չի հասցրել դրան հասնել, ընկել է այգու մեջ, առավոտ լեռնիկի աղջիկը տեսել է, որ այս խեղճը բերանի վրա ընկած է հողի մեջ։ Վերցրել տարել են տուն, մեր ու աղջիկ տիրություն են արել, խնամել են ու հիմի ոտիական էր։ Մա լրիվ լավ է։ Չէ, այ հովիկ ջան, երևի լրիվ լավ չի, որովհետև երեք ուժեղ ցավեր ուներ, վատացավ։ Սենյակից դուրս չի գալիս, չեք տեսել։ Չէ, չէ, մենք իրան չենք տեսել։ Ինչի՞։ Չենք տեսել էլի։ Այդ մարդը ոչ մենք ենք իրան տեսել, ոչ էլ ինքն է մեզ տեսել։ Տեսնեիք, ավելի լավ կլիներ կծանոթանայինք։ Այ տղա ջան, այդ մարդը չի ուզում մեզ հետ շփվի։ Երևի իրավունք ունի։ Գիշերվա կեսին խփել, կծել են ճանապարհին ու թողել գնացել։ Մի քիչ ազդված է, հիասթափված ամարդկանցից։ Պարտադիր է գալ մեզ հետ շփվել։ Չէ, պա, տենց չէ, ախր եթե ինչ-որ մեկը սրիկայություն անում, այդ չի նշանակում, որ բոլորի նկատմամբ պետք է տենց տրամադրված լինի։ Հիմա մենք ինչ ենք արել, մենք այդ վթարի հետ ինչ կապ ունենք, որ մեր նկատմամբ տենց հա տրամադրվել, հա։ Լավ, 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 էլ խելոք, խելոք մի փիլիսոփայի։ Ոչ մի ձևի էլ տրամադրված չի։ Մարդ է, տրամադրություն չունի, չի ուզում շփվի մեզ հետ, հեչ պարտադիր չի։ Հատկապես, որ հլա դեռ ցավեր ունի։ Ինչ ցավեր։ Դելերնիկն ասմա, ուսը ինչ որ ջարդված է, թե դուրս անգել, ինչ արել, չի ուզում բժիշկ կանչեն, ասում է իրան իրան կանցնի։ Ցավում է էլի, գիշերները տնքում էր, ձենը լսվում էր, տնքոցների ձենը լսում էի։ Ինգա, այ Ինգա, այ աղջի ջան, էլ օրը ճաշտ առավ էլ մարդուն հաց տար ուտելու, տեսում ես ես հյուրերով զբաղված եմ, այ բալես, լսեցիր։ Հիմա ջան, ուրեմն տղեթ հիմա այդ Վարուժան Վարուսյանի մոտ օգնակ, հա՞։ Այո։ Լավ, հա։ Փողին փող չեք ասում, էլի ասա։ Դե կողքից այդպես է թվում, բայց այդպես չի։ Ինչի՞, օգնականը շատ լավ գործ է։ Հիմա օրենքով բռերով պետք է փողը բերի։ Մեկ ուրիշը գուցե, բայց նա հոր տղան է եւ ինձ։ Այսինքն դուք ինչա, հարիֆիկ։ Ոչ։ Բա ինչ եք։ Փորձում ենք ազնիվ լինել։ Դժվար չի։ Հեշտ չի, բայց փորձում ենք։ Դե փորձեք, փորձեք, տեսնենք հլը ուր եք ասնում։
Հիմա տեսնա ձեզ որ կորը։ Լեռնիկ ջան, քեզ համար նվերներ եմ բերել։ Այս մեկ։ Լավնա չէ։ Ապրես, ես ինչ եմ անում։ Ես կնա ես հետո։ Այ հլսան այ։ Լեռնիկ։ Ինչ ասում է։ Հրաշալի աղջիկ ունի Լեռնիկը։ Է, բախտը հրաշալի իր մեջ։ Իմա ջան։ Հլը տեսնի։ Նազյա, այ աղջիկ ինձ վրա կլմի։ Չի լինի կտաս աղջիկը։ Այ Նազյա ջան, ըսկի ինձ վրա չի լինում, նրա վրա որտեղ ցլնի, չես տեսնում ինչքանի հարա։ Բայ օթի մեջ մի խոսա, հա Լեռնիկ։ Յա, կրակում ես, գնա հագի տեսնենք։ Ուրենի է։ Ինչ է։ Ինչը չի է։ Լեռնիկի աղջիկը։ Լավնա։ Իտ ինձ վրա չի լինի Նազյա։ Գլուխս մի տար Լեռնիկ, արի գնանք հայելու մոտ հագնվի։ Այ աղջի։ Մեզ վրա չի լինի ախր, մի ժորի, այդ քո վրայով ա։ Լեռնիկ, գլուխս մի տար, գնա հագի տեսնենք, կամ ուրիշի կտաս, եթե քո վրա չլինի, հլսան այն։ Իսկ ես։ Այդա ոնց որ իմ վրայով ա։ Ապրես։ Այդա կլնի, ա։ Դե գնա փորձի։ Ա, դե տուր։ Տուր, ես էլ ահը։ Լեռնիկ։